Բարև ձեզ։ Կարոտով սպասել ենք, սաղ Լենինականով, Կիրովականով ժարիտ եմ արել։ Ես ձեր հին ազատամարտիկ տղեկից եմ, ցավոք տանեմ։ Մի հատ քարտեզ։ Հաճույքով, եղբայր։ Մենակ մի հատ խնդրանք էլ Համեցեք։ Համեցեք։ Կարող է մի հատ։ Հա, իհարկե։ Կինո հայրենիքից մեջքդ կայնացել։ Ես երկրապահի գիժն եմ։ Արա մի քիչ ուժեղ էլ, էլ արա, մեր խեստ։ Ինչով, ինչ պետք է անեմ, որ ուժեղ է։ Մուրթը մետավել պակաս խոսած։ Սենց, հա։ Արա դու ինձ թույլ տուր սաղին խփեմ, շատ տղալ եմ։ Ոչ, չի կարելի։ Ախպերս երկրի Եղբայր, չեղավ, չի կարելի, տենց բաներ խոսալ։ Պետություն ա սա ի վերջո, նկարվենք։ Նկարվենք, նկարվենք, բայց այդ Հետո սպասեք, ես նկարվեմ նող էլի։ Բարև ձեզ։ Նայ, նայ, նայ։ Ձեզ ամենալավն ենք ցանկանում։ Շնորհակալ եմ, եղբայր, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Բարի եղբայր։ Բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ տեսնել մեր թաղամասում։ Առաջինը, երկրորդը կարամ ականջիդ բան ասեմ։ Բայց միկրոֆոն կա վրա։ Երեկ էն օրը Միրզոյանը ականջից մի բան ասեց, ամբողջ մամուլում տարածվեց։ Հակի ասեմ էլի, լավ բան եմ ասել։ Բայ։ Ասեիր դու մի բերան, որ ես եկայի։ Դե Այդ է։ հաջորդ առիթին, հաջորդ առիթին։ Չմոռանաս։ Մի րոպե, մի հատ կախվածք տվեք էլ։ Ինձ էլ դրանից տվեք էլի։ Հաճույքով։ Մերսի, շատ շնորհակալ։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ, հարց ունեմ տալու։ Համեցեք։ Գայանեն եմ, 16 շենքում եմ ապրում։ Հորդորում եք բոլորին զբաղվել սպորտով։ Քաղաքական չի հարցս։ Տղաս Հեսա դուրս եմ գալի, հարևան 12 տարեկան է։ Դուրս ենք գալի։ Մասնակցում է աշխարհի առաջնությունի, ես ձեզ մոտ եկել եմ։ Ինչ մարզաձևից։ Գիմնաստիկա, բադուտ ցանկացած, տրամպլին։ Հարցս հետևյալն է, ինչու է, երբ որ երեխան մասնակցում է աշխարհի առաջնության, երկիր է ներկայացնում, դրոշ է բարձրացնում, իհարկե մենք հասանք մինչև եզրափակիչ փուլ, 22 հզոր երկրների մրցակիցների ունենալով հանդերձ, մի խոսքով, բայց ինչու է երեխան մեկնում աշխարհի առաջնության ծնողի ֆինանսական միջոցներով։ Քաղաքականի կազմում, հա։ Այո։ Ոնց կարա տենց բան լինի։ Հենց այդպես է, ասում է, դիմել են բազմաթիվ Դե կենտրոնների։ նայած ինչ մրցաշար է, մենք մրցաշարեր ունենք, որ ֆինանսավորում ենք լրիվ Բայց չէ պետությանը։ որ երեխան երկիր է ներկայացնում։ Մրցաշար։ Երեխան ինքը օլիմպիական մարզաձև է, Չէ, աշխարհի նայած առաջնության։ մրցաշար, հա, տեսեք, եթե մրցաշարեր կան, որ հավաքականը որոշում է, մասնակցում է, դա ֆինանսավորվում է, եթե դրանից դուրս է, երևի այլ ֆինանսավորումներ կան։ Գործում է օրինական ֆեդերացիա, գործում է, Եկեք ուզում մրցաշարի անունը ասեք կոնկրետ, որ մենք կոնկրետ Բադուտ ցանկացած։ Չէ, չէ, մրցաշար, ինչ մրցաշար։ Աշխարհի առաջնություն։ Աշխարհի Աշխարհի առաջնություն ծնողի։ առաջնություն։ Արձանագրենք հիմա Աշխարհի առաջնությունը Հələ մի հատ դիմել են հարցնենք։ բազմաթիվ պետական կառույցների, Մի հատ Վանոյանին մասնավոր հարցնենք։ կառույցների, որտեղ գումարը շատ մեծ է, ինքս բազմազավակ մայր եմ։ Հիմա դա եղել է, թե նոր պտի լինի։ Դա եղել է։ Իմ Երբ։ տղան մասնակցել է անցած տարի նոյեմբերին։ Հիմա Իսպանիա աշխարհի առաջնություն։ Բադուտ աշխարհ Թե մամնամար։ Տրամպլին։ Գիմնաստիկայի դա մի բաժին է, տրամպլին, բադուտ դա մի Հեսա երկու կպարզ, գործիք է։ հեսա կպարզ։ Այս տարի էլի մասնակցել է, հավաքական կազմում է, հանձնել է բոլոր նորմատիվները։ Ու նոյեմբերին Չինաստան է գնում։ Ու էլի ծնողի հույսին է, չէ՞ որ ինքը երկիր է ներկայացնում ու դրոշ է բարձրացնում։ Հասկացանք։ Ինչու է ծնողը այդ հարցը Հարգելիս, զբաղվում։ հիմա ես այդ հարցի պատասխանը չունեմ, բայց կարող է պարզվի, օրինակ, երկիրը տանում է 10 հոգի, 10-ից ավել ով ուզում է գա, կարա իրա ֆինանսավորմամբ, այսինքն հազար ու մի հարց կարա լինի։ Այսինքն կապված է որակավորումից եւ այլնից եւ այլնից։ Դա այնց չի, որովհետեւ կարան հազար ու մի ասցի կպարզենք։ Շատ լավ, ես ուղղակի Կպարզենք, խնդրի կպարզենք։ լուծում եմ ուզում, որ ծնողը այդքան ծնողը միջոցներով չլինի դա, որովհետեւ դա Բայց փոքրիկ գումար չի, մեծ Ներողություն եմ գումար է։ խնդրում։ Հիմա օրինակ կարա պարզվի, որ ֆեդերացիան որոշում է, որ հավաքականը պետք է լինի 10 հոգի, բայց այնտեղ ազատ է, մասնակցության հնարավորություն կա, ովքեր ուզում են, իրանք վճարում են եւ ազատ մասնակցում են։ Այսինքն կարա այսպիսի բաներ լինի, կպարզենք եւ քանի դեռ ամբողջական ինֆորմացիան չունեմ, թույլ տվեք չարձագանքեմ։ Հասկացա ես։ Նոր զարգացող է եւ իրան ասում է դեռ ֆինանս չի հատկացվում դրա համար։ Շատ լավ։ Դե կմտածենք։ Բայց մեր քաղաքականությունը հետեւյալն է, հենց առաջի ցուցանիշները ցույց է տալիս, Ընդհանրապես է, որ արդյունքները որ Ես դա որ գիտեմ, որ արդյունքացույց տալիս, պետք է արդյունք։ Դեմ եմ այդ լուծմանը, որտեղ եթե երեխային հասցնում են աշխարհի առաջնության մակարդակի, պետք է նաև գոնե մի մաս որոշակի ֆինանսական լուծում լինի, որ ծնողի վրա չլինի Ես ձեզ այդ ծանր բեռը։ Ես ձեզ հետևյալը խոստանամ, որ մենք կմտածենք, ոչ միայն անհատական չեմ ասում։ Ես բոլոր ծնողների Չէ, չէ, անունից չէ, եմ ասում եմ, մենք պետք է երևի համակարգ ունենանք, այնտեղ որտեղ մենք տեսնենք, որ առաջ երեխան հասել է մարզիկը մի ինչ-որ մակարդակի եւ հաջողության հավանականությունը մեծ է, ինչ որ մի պահից մենք միանանք եւ աջակցենք։ Ես ինչու Կմտածենք։ եմ դա ասում, թե բազմաթիվ երեխաներ թողնում են Բարև ձեզ, սպորտը։ ոնց եք, լավ եք։ Թողնում են սպորտը։ Պարոն Փաշինյան, Ես ձեզ հետ եմ, ձեզ շատ սիրում, հարգում եմ, Աստված քո հետ, Հա, իհարկե։ քո թիմի հետ միասին։ Աստված հաջողի, անցնեք։ Մենակ ենք աղոթում։ Դուք լավ ալնեք։ Աստված առաջ։ Աստված Աստծով, բայց այնուամենայնիվ ընտրողն է որոշում։ Այո, մենք արդեն ընտրել ենք։ Կողմն եմ եղել, Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ 5 անց ձեզ ենք ընտրում։ Մենք 11 Եվ անց էս ենք էլ ընտրում։ վերցրել եմ այդ թալանջիների ձեռից, որ ձեզ դեմ է կրել։ Կկարդաք մի հատ։ Ամբողջ դաստով վերցրել եմ, որ չբաժանեմ։ Հա, այս Wyoming Star-ն է։ Հաստատել եմ, որ ձեզ Wyoming Star-ը, որ չգիտեմ որ մարզում է։ Վերցրեք էս ինձ։ Պետք չի, որ Կվառ։ Հա։ Ես բանից եմ բերել։ Բարև, Մարիկ ջան, բարև։ Իհարկե, իհարկե։ Սա ձեզ եմ Չէ, բերել, ես որ վարչապետի հետ եմ։ Սուրբ Նիկոլի իր բանն է։ Շնորհակալ եմ, եղբայր։ Բերել եմ, որ լավ զգաք, որ ձեզ օգնի հաղթեք դուք։ Շնորհակալ եմ, եղբայր։ Բարև ձեզ, ընկեր վարչապետ Քարտեզն ջան։ Օ, վայ, բերեք մի հատ էլ նկարվեմ էլի։ Վայ։ Էդ ինչ լավ գլխարկ ես դրել, ես էլ ունեմ։ Ուրա Փաշինյանը, ես ու Փաշինյանը։ Մի րոպե, մի րոպե։ Ահա։ Ալ նայեց քեզ ինչ Ժպիտ։ Վահակ։ Վահակ։ Մի հատ է։ Այո, ապրես, ցավդ տանեմ։ Նկարեք էլի։ Փաշինյանից հետ նկարեք։ Սպասի, մի հատ կտակ։ Ես որ սաղս նկարվենք, տեղ չես ասում։ Հələ մի հատ թաթիկը պաչի, մի հատ թաթիկը։ Փաշինյանին։ Մի հատ երեխուն թխվածք է, թխվածք։ Նկարվենք գնամ։ Թխվածք։ Կարաս բացես։ Ես Թխվածք։ նկարվում ենք ու դու գնում ես։ Փաշինյան մի վայրկյան։ Երեխան գնաց թխվածք չտվեց։ Ինչ չտվեցիք քարտ։